Նկարչուհին, նկարում ենք Get Ready With Me, գնում ենք ծովափ։ Ու քանի որ մենք գնալու ենք ծովափ, ես հագնում եմ իմ այսպես կուպալնիկը, որի հետ ես համադրել եմ, որի հետ հագնելու եմ ավելի ճիշտ սպիտակ շորտիկ, և այսպիսի սև մայեչկա, որ հարմար լինի իրան կուպալնիկի վրայից հագնելը։ Հիմա հագնեմ, ցույց տամ։ Այսպես ստացվեց, ի դեպ ասեմ, որ հագել եմ Hermes-ի տապոչկաները, սենց շատ հարմար է, որովհետև այսպես միանգամից կարող ենք իջնել նախաճաշի, հետո արդեն միանգամից գնում ենք ծովափ։ Անպայման քսում եմ դեմքի արևապաշտպան, այսպես, որպեսզի չվառենք դեմքս, եկեք քսենք միասին։ Շատ հավես է այստեղ ու շատ, չգիտեմ, ոնց ակտիվ հանգիստ է ստացվում։ Մենք արդեն 4 օր այստեղ ենք։ Եվ ես հասցրել եմ Սևանան, ինչպես նկատում եք։ Սա պարտադիր պայման է, էլի, ես երբե ամեն օր քսել եմ։ Ու քսում եմ նաև բալզամ շրթունքներիս համար։ Քսենք։ Եվ վերջ։ Դնելու եմ այսպես սպիտակ կեպկա, որպեսզի գլխարկը և գեղեցիկ է նայվում այս լուքիս հետ, ինչպես նաև պաշտպանում է։ Ու սա իմ վերջնական այսպես լուքն է, բայց լուքս այն որ իդեալական լրացնելու համար, նաև վերցնում ենք ծովափյան պայուսակը։ Դե ինչ, այսօրվա իմ Get Ready With Me-ն այսպես հանգիստ է, այսքանն էր։ Բոլորիդ լավ օր։